Covid-idem patvestvelek. Patvestvelek, covid-idem. Voci. Voci. Dar voci. Իհարկե։ Չեմ պատրաստում, չեմ պատրաստում, որովհետև չգիտես ինչ են ներարկում։ Չեմ դիմել։ Ոչ գիտեմ, ես պետք է դիմեմ, թե ինձ կանչեն, տեղեկ չեմ, չգիտեմ։ Էլի չէ երևի, երևի չէ։ Դեռ ճիշտ ասած, մտածում եմ, որ ռիսկային տարիքի մեջ գոտում չեմ մտնում դրա համար։ Նախ ես իմ դիմադրողականությունը շատ բարձր է։ Երկրորդ, ես գտնում եմ, որ ինքը բնական բան է, մարդիկ իրա բնական ձևով պետք է դուրս գայ COVID-ի դեմ պայքարից։ Երևի աշխատանքի բերումով չենք հասցրել։ Թե չէ, իհարկե, եթե դպրոցի աշխատող ենք, պարտավոր ենք պատվաստվելու։ Իմ ուղղակի հիմա հենց շրջանա, որ եթե պետք է դուրս գաս Հայաստանից, թեկուզ զբոսաշրջության նպատակով, պարտադիր ոնց որ մարդկանց պարտադրում են, որ պետք է պատվաստվես, բայց եթե ես չեմ հավատում, չգիտեմ ինչ է ինքը իրանից ներկայացնում։ Դե եթե պատրաստվում են, ուրեմն ճիշտ են գտնում։ Համենայն դեպս այս պահին ուրիշ տարբերակ չկա, ավելի լավ է, քան ընդհանրապես ոչ մի բան չանել։ Գիտեք ինչ, ես այդ ռուսական վակցինա չեմ հավատում։ Իմ կարծիքով պետք է սպասենք կամ Pfizer, կամ Moderna։ Այո, պատրաստվելու եմ։ Չեմ վստահում, ոնց որ ասես։ Ինձ թվում է, դա ինձի չկա, ես չեմ մնում։ Որ ասեմ, 100% չէ, բայց կարող է տենանք ընթացքում ինչա կատարում։ Կարող է պատրաստ պատրաստ։